Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Բուն TV-ի եթերում դիլեմա հաղորդաշարն է եւ ես Արեգ Քոչինյանն եմ։ Այսօր մենք կշարունակենք խոսալ հայ-ադրբեջանական բանակցային գործընթացից, այն բոլոր էլեմենտներից, բոլոր սեգմենտներից, որով որ բաց մնաց մեր նախորդ հաղորդման ընթացքում։ Իմ հյուրերն են Նժդե Հովսեփյան, պատմաբան, վելուցաբան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, եւ Արսեն Խառատյանը, Ալիք մեդիա հիմնադիր, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատողներ, ես մեր հարգելի գործընկերներին կհրավիրեմ շարունակել մեր խոսակցությունը աշխարհակահական բաղադրիչից։ Նախորդ անգամ մենք չհասցրեցինք խոսել Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոպական Միություն, Իրան, Թուրքիա, այս բոլոր խաղացողներից եւ նրանց հետաքրքրությունից հայ-ադրբեջանական բանակցային գործնացի դրամաբանության մեջ։ Պարոն Հովսեփյան, սկսենք ձեզանից։ Շնորհակալություն։ Բնականաբար դժվար է պատկերացնել, որ Ղարաբաղի հարցը, ապա եւ հայ-ադրբեջանական հարակամարտության կարգավորումը անմասն կլինի որևիցե աշխարհակահաղական մրցավազքից եւ տարածաշրջանային պրոցեսներից, եւ մեծ հաշվով սովորաբար նման կոնֆլիկտների զարգացման տրամաբանությունն էլ պիտի համապատասխանի այն տենդենսներին, դինամիկային, ինչ որ կա աշխարհում նաեւ տարածաշրջանում, հետեւաբար բնականաբար կան այսպեսած խաղաղության դարաշրջաններ, կան հակամարտությունների դարաշրջաններ, եւ հիմա դժբախտաբար մենք թևակոխել ենք մի համաշխարհային քաոսի, հա, կառավարելի քաոսի փուլի մեջ, որը երևի թե այս իր ֆորմայի նախատիպով սկսվեց 10-11 թվականներից, այն արևելյան Աֆրիկյան, արաբական գարուն քաոս, այդ կառավարելի քաոսի տրամբանցներ, հա, Ամերիկայում բավականին խոշոր գրականություն կա այդ թեմայով, նաև քաղաքականության վերլուծություն կոնկրետ պրեզիդենտների։ Հետևաբար բնականաբար կարծում եմ, որ մենք դրանից խուսափել չենք կարող, եւ նաև պետք է արձանագրել, որ դժբախտաբար թե տարածաշրջանում, թե գեոպոլիտիկ առումով խաղաղության, ներդաշնակության, փոխզիջման տրամաբանությունը գերակա չէ այսօր։ Հետևաբար մենք այստեղ ունենք հայ-ադրբեջանական խնդիր, որը պայմանականորեն կարող ենք պիտակավորել իբրև X problem, եւ գեոպոլիտիկ մրցակցության մրցավազքի ու ճշնամանքի պայմաններում այդ X խնդիրը դառնում է X քառակուսի X խորանարդ եւ X-ի 10 աստիճան գուցե։ Այս առումով կարծում եմ, որ մեր խնդիրները պայմանավորված աշխարհակահաղական զարգացումներով այականորեն բարդացել են, եւ այդ բարդությունը բնականաբար անդրադառնում է թե բանակցային գործընթացի, թե առանձին սեգմենտների շուրջ համաձայնություն կրելու հարցի վրա։ Այս առումով կարծում եմ, լավ կլիներ մենք խոսեինք մի քանի պետություններից, որոնք դոմինանտ են, որոնց կարծիքը ազդեցություն ունի այս կոնֆլիկտի հնարավոր զարգացման վրա, դրական կամ բացասական զարգացման մասին եմ ասում, եւ նաեւ հասկանանք, թե այս աշխարհակահաղական տուրբուլենտության պայմաններում մեր շանսերը ինչ որ բան ունենալու ինչքանով են, եւ արդյոք այս ստատուս քվոն, որ հիմա կա, որ կարող ամես թվալ, թե առժամանակ երկար կարող է տևել, ինչ որ մի պահի հանկարծակի քանդվի, եւ մենք կրկին ինչ որ առումով նաեւ կրկին անպատրաստ լինենք այդ հնարավոր զարգացումների։ Դե իսկապես բան չի, հա, վիճարկման առարկա չի են, որ սա մեր ու ադրբեջանցների խնդիր չի, ինչպես չի եղել նաեւ այս հակամարտության, այսպես ասած, ճարտարապետությունը գծելու ժամանակ, չեմ ուզում պատմական ակնարկին անցնել, բնականաբար 20-րդ դարասկիզբ, 100 տարի առաջ, երբ Կարսի Մոսկվայի պայմանագրերն էին, երբ ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ ձևաչափն էր ստեղծվում խորհրդային շրջանում, որը մեծ հաշվով գծվում էր թուրքերի եւ ռուսների, չէ՞, միջև, եւ մենք մեզ հարցնող էլ չկար մեծ հաշվով, հա։ Հիմա դրան չանդրադառնանք, բայց քանի որ ինքը ճարտարապետությունը քաղաքական աշխարհագրության գծվել է այն ժամանակ, եւ այդտեղ է բան փոխվել, ուստի այդ խաղացողներն էլ ասելիք ունեն։ Հիմա ես ուզում եմ երկու մասի բաժանել՝ տարածաշրջանային խաղացողներ եւ գլոբալ խաղացողներ։ Տարածաշրջանային բացի Հայաստան, Ադրբեջան, Վրաստանը բնականաբար ակտիվ խաղացողները Իրանը, Թուրքիան եւ Ռուսաստանն են, գլոբալ խաղացողներ ենք դրանք նաեւ միաժամանակ, եւ Եվրամիությունը, Միացյալ Նահանգները, գուցե ինչ որ պահի նաեւ Չինաստանը, որի մասին անընդհատ խոսում ենք, որը շատ ակտիվ չի մտնում, բայց կարծես թե նաեւ որոշակի իմաստով փորձում է եւ հետաքրված է դերակատար լինելու, հատկապես եթե պիտի խոսենք այսպես կոչված միջին միջանցքի մասին։ Այս ժարգոնը, այսպես ասած, թերևս նոր է ակտիվանում, բայց իրականությունն այն է, որ այդ բոլոր խաղացողները կան, այդ բոլոր խաղացողները այս կամեն չափով ուզում են գտնել կամ պիտի գտնեն նոր ֆորմատ, որտեղ կարող են խոսել, եւ սրանով է պայմանավորված նաեւ են ակտիվ ձևաչափերի փորձարկումը, որ տեղի է ունենում, ասենք գիտենք 3+3-ը, որը չի աշխատում, հա,
որտեղ Վրաստանը մեծ հաշվով ուղակի չի մասնակցել գոնե մինչև այս պահը, որը ենթադրում է Ռուսաստան, Թուրքիա, Իրան, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան. Գիտենք փորձերը Պրահյան գործընթացի, Եվրամիությունը փորձ կատարեց, այստեղ ասեմ, որ որքան որ իմ անձնական շփումներն են նաև ցույց տալիս հատկապես ամերիկյան եւ ամերիկացի եւ եվրոպացի դիվանագետների հետ, ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմատի չգոյության պայմաններում եւ սեպտեմբերի նոյեմբերի 10-ի հայտարարության գոնե արևմուտքի կողմից լեգիտիմ չհամարվելու պայմաններում փորձ արվեց Ֆրանսիան փոխարինել Եվրամիությունով, Եվրամիությունը որպես այդպիսին Շարլ Միշելի տեսքով ինչ որ չափի աշխատեց, բայց էֆեկտիվ չի դեռ եւս, չնայած դրանք որոշ գոնե մեզ համար իմ կարծիքով դրական բաներ վերել են, առնվազն եվրոպացի քաղաքացիական դիտորդների առկայությունը, որտեղ Մակրոնի դերակատարությունը էական էր, Շոլցը փորձեր արեց ինքը դա անել, բայց կարծես թե կայացած նոր ֆորմատ չկա։ Եվ հենց սա է պատճառը, որ երկկողմը դարձել է թերևս միակ ճանապարհը դեռ որ, որը կրկնեմ, չի ենթադրում, որ այդ մնացած խաղացողները գնացին դուրս եւ ոչինչ չունեն անելու, ուղղակի թերևս գուցե քննարկենք նաեւ հասկանանք, թե այդ ինչ նոր ֆորմատ կարող է լինել, որը կարա իսկապես ֆունկցիոնալ դառնա այս գործընթացը էֆեկտիվորեն շարունակելու տեսանկյունից։ Շնորհակալ եմ շատ հարգելի գործընկերներ։ Ես մի մտքից կուզեմ շարունակեմ եւ հենց դա էլ կլինի առաջին հարցս։ Այն որ նշում ենք, որ ստեղության ճարտարապետությունը ռուս-թուրքական է, հա, այս կոնֆլիկտի ճարտարապետությունը, այս կոնֆլիկտի քաղաքական քարտեզը դա ռուս-թուրքական քարտեզ է։ Եվ ուրեմն պետք է առաջնահերթին խոսանք հենց այս երկու խաղացողներից՝ Ռուսաստան եւ Թուրքիա։ Եվ այսպես, պարոն Խարացյան, ի՞նչ ա ուզում Ռուսաստանը հայ-ադրբեջանական հակամարտությունից, ի՞նչ ա ուզում Հայաստանից, ի՞նչ ա ուզում Ադրբեջանից։ Ես տևական ժամանակ համոզմունք եմ ունեցել, որ հակամարտության եւ ստատուս-քվոյի պահպանությունը այս կամ այն փոփոխությամբ Ռուսաստանի շահերից է, որտեղ դա իր ներկայության համար գրավական էր։ 2020-ի մեր պարտությունից հետո Ռուսաստանը կարծել էր, թե ստացել է ավելին, քան կարող էր։ Ինձ համար անձամբ ակնհայտ էր եւ պարզ, որ 2020-ի հունվարից դեռևս ռուսներն այլևս բանակցություններին որևէ էֆեկտիվություն չէին տեսնում, որովհետև 2020-ի հունվարին վերջին բանակցությունները Զորաբ Մնացականյանի ժամանակ Մամեդյարով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահողների մասնակցության ֆորմատում քննարկվել էր բազմազգ, ուրեմն առաքելությունը, խաղաղապահ առաքելության հարցը, որից հետո ռուսները մեծ հաշվով սաբոտաժ արեցին եւ դադարեցրեցին որևէ կերպ ակտիվ աջակցելը Վիեննայում։ Եվ այդ ժամանակ նաև գիտեինք դիվանագետների հետ քննարկելիս, որ երկար բանակցություններ էին, 8-9 ժամ տևած բանակցություններ էին, իրեփ հենց դրանից հետո Ալիևը Մամեդյարին այդ հրապարակային գործից հանեց, եթե հիշում եք, COVID-ին օրերին, եւ հուլիսյան դեպքերից հետո իհարկե դա տեղի ունեցավ, որից հետո պարզ էր, որ ադրբեջանցիներն այլևս խաղաղության մասին չեն խոսելու, եւ արդեն իսկ հիշում եք 20 թվականի մարտ-ապրիլին մեր կողմից նույնպես հրապարակային հայտարարում էր, որ գնում ենք պատերազմի, հուլիսյան այդ հայտնի դեպքերը եղան, եւ ինչու եմ սա ասում, որովհետեւ ռուսների համար այլևս հասկանալի էր, որ լուրջ չի, եթե իրենք չեն միայն, ապա իրենց համար ընդունելի չի լինելու, իրենք դա ուղիղ չէին ասելու, բնականաբար ՄԱԿ-ի խաղաղապահների մասին խոսք չէր կարող լինել, խոսքեր գնում ԵԱՀԿ-ի ֆորմատով ինչ որ բազմազգ խաղաղապահ առաքելության մասին, բայց փաստացի ռուսները կարծեցին, որ նոյեմբերի 9-ից հետո իրենք ստացան ավելին, քան կարող էին, իրենք փաստացի միանձնյա ենթադրաբար պիտի այդ խաղաղապահ առաքելությունը իրականացնեին։ Հիմա վերացավ սա նաև բնականաբար Լաչինի միջանցքի 9-ամսյա բլոկադայից եւ էթնիկ զտումից հետո, եւ չկան Արցախի հայերը, չկան նաեւ ռուս խաղաղապահները։ Այս իմաստով ռուսները բնականաբար նահանջ են դիտարկում Հարավային Կովկասում իրենց ներկայության տեսանկյունից, բայց կարծում եմ, որ իրենք ընդհանրապես դեմ չէին լինի հիմա էլ Սյունիքում լինել, օրինակ, հա, եթե նայենք ռուսական երկարաժամկետ դրամաբանությունից, ապա ինչ է սա։ Դելավ Ղարաբաղներ միաժամանակ կոնֆլիկտային կետը, որը նաև ազդեցության լծակ է Ռուսաստանի համար։ Հիմա էլ հայելային թոքսյունիկը լինի, որտեղ մենք կգանք, ասենք, այսպես հայերին պաշտպանելու։ Սա կարծում եմ օրակարգում դեռևս կա։ Օրակարգում նաև կա միջանցքի հարցը, որը առավելապես ռուսներին պետք մի բան է։ Սա ոչ միայն Թուրքիա, Ադրբեջան, չգիտեմ, Նախիջևան, Ադրբեջան կապի Թուրանյան պատմության մասին է, սա շատ ավելի շատ
միջերկրական ծովից Ադրբեջանի միջոցով եւ եթե կայանալու է լինելու հյուսիս հարավ հայտնի, որի շուրջի դեպ շատ լուրջ գործընթացներ են ծավալվում, ապա Ռուսաստանը առանց որևէ վերահսկողության կկարողանար այդ գծով ապրանքներ տեղաշարժել եւ այլն։ Սա այս տեսանկյունից։ Հիմա ինչ են ուզում եվրոպացիներն ու ամերիկացիները։ Ես կարծել եմ եւ հիմա էլ համոզված եմ, որ այո, ապա շրջափակումը նրանց շահերից է բխում, որովհետեւ բացի ամեն ինչից, եթե կոմունիկացիաները սկսեն, կներեք նորականները, որ ռուսական դերկանադրանք Ռուսաստանի հետ ամփոփենք։ Ես մի քանի միտք եմ ուզում հանել, պարոն Սեմ, փոխանցենք ձեզ խոսքը Ռուսաստանի հետ կապված։ Առաջինը, կոնֆլիկտը այս կամ այն կոնֆիգուրացիայով Ռուսաստանի դաշնակիցն է ստացած շրջանում։ Հիմա այդ կոնֆլիկտը կլինի Ղարաբաղում, թե այդ կոնֆլիկտը կլինի Սյունիքում, թե այդ կոնֆլիկտը կլինի Իջևանում, բայց կարևորը որ այդ կոնֆլիկտը լինի։ Կոնֆլիկտն է Ռուսաստանի դաշնակիցը, ոչ թե Ադրբեջանը կամ Հայաստանը։ Սա առաջին միտքն է, որ ուզում եմ այստեղից դուրս բերել։ Եվ երկրորդը, միջանցքի հետ կապված, կարելի արդյոք արձանագրել, որ եթե ռուսական ներկայության բաղադրիչը դուրս է գալիս այս խոսակցությունից, ապա այն նեգատիվ իմաստով միջանցք բառը այլևս կիրառելի չի։ Գիտեք, միջանցք բարի ֆոբիան, որ կար։ Չէ, դրա համար ես նեգատիվ բանն եմ ասում։ Ֆոբիան, որ կար, ինքը տեղ ուներ, որովհետև հենց ծերացած դրամաբանությամբ էր։ Ես անուն ինչ ուզում ենք դնենք, վերահսկողությունն ու կարգավիճակն է հարցը։ Ինչ է ունենալու, դա ով է վերահսկելու, դա այս մասին է խոսքը, հա։ Ես ուզում եմ եւ այստեղ կավարտեմ, թողենք պարոն Հովսեփյանն էլ անդրադառնա խնդրին։ Լիտվայի դեսպանը մեր երկրում շատ կարևոր հայտարարություն արեց, ասաց, մենք պատրաստ ենք Կալինինգրադի փորձով կիսվել։ Կա այդ օրինակը, շատ կոնկրետ, տրանզիտա։ Վերահսկում ա մի կողմից, Լիտվայի կողմից, մեզ կողմից, Լիտվայի կողմից այն ժամանակ, երբ որ ես տարածքով անցնում, ունենք ես նախադեպը, ունենք ես փորձը, եկեք կիրառենք, ինչի՞ չենք կիրառում։ Ես կարծում եմ, որ հայկական կողմը նաև կառուցողական դիրքերից ելնելով կարա շատ ակտիվ սկսի քննարկել նաև սա։ Ոչ թե ասի չի լինելու ու վերջ, այլև ասի եկեք կոնկրետ հարց քննարկենք, սա տարբերակներից մեկն է։ Խնդրեմ, պարոն Հովսեփյան։ Շնորհակալություն։ Տարիների վերջ ինչ որ անցալում ենք ունեցել, այդ նաև ես եմ ունեցել, որ Ռուսաստանի քաղաքականությունը տարածաշրջանում, այսպես ասած, այն ագրեսիվ քաղաքականությունն է, որը սահմանվում եւ չափվում է մեծ հաշվով, որտեղ է կանած քոզինվորը։ Այսինքն ես միևնույնս մտածել եմ երկար ժամանակ, որ եթե Ռուսաստանը այս տարածաշրջանում ցանկանում է մնալ, այդ գործի բերումով ինքը պետք է անպայման այստեղ զինվոր ունենա, զորք ունենա։ Եթե նայենք Հայաստանի վիճակը, հայ-թուրքական սահման, իրանա-հայկական սահման, սրանք ռուսների տիրապետության տակ են ստեղության, կարելի ասել այսպես, ծայրացնենք, նաև ռազմամբազա կա Հայաստանում։ Վրաստանի պարագայում Ռուսաստանն ունի օգոպացված երկու տերիտորիա, բայց Ադրբեջանի պարագայում ռուսական կողմը զորք չուներ, հա, Էլչիբեի ժամանակներից այդ զորքերը դուրս եկա, ռազմամբազան դուրս եկա եւ ազդեցությունը Ադրբեջանի նկատմամբ ըստ էության որոշակյորեն փոխվեց։ 11 թվին էլ Գաբալայից դուրս եկա։ Այո, այդեւ անընդհատ դուրս գալու process-ը ա եղել գոնե Ադրբեջանից եւ մեծ հաշվով 20 թվականի պատերազմի խոշորագույն արդյունքն այո Ռուսաստանի կողմից ռազմական կոնդիկտերի տեղակայումն էր հենց Ադրբեջանում։ Մեծ հաշվով սա խոշորագույն նվաճում էր եւ բացառապես ռուսական կոնտինգենտ էր, անկամ ոչ միայն բազմազգ էր, ոչ սկանդինավյան էր, անկամ ռուսները, երբ որ տևական ժամանակ առաջ էին բրթում հապխաղաղապահների թեման բանակցություններում, հա, անկամ հապխաղաղապահների թեման էլ դուրս էր եկել, ավելի լավ տարբերակ էր, քան Ղազախ եւ այլ խաղաղապահ ունենալ։ Հետևաբար այս առումով երկար ժամանակ ես էլ եմ մտածել, որ իրանց համար Ղարաբաղի կոնֆլիկտում ներգրավվածությունը հենց այս տրամաբանության, այս նպատակով է տեղի ունեցել, եւ իրենք մեծ հաշվով ցույց են տա այդ ստատուս քվոյի այդ տրամաբանության փոփոխությունը, այսինքն զորքի հեռացում չի լինի։ Բայց ունեցանք իրավիճակ, երբ որ ռուս խաղապանը դուրս եկան եւ մեծ հաշվով ակնհայտ է նաեւ տեղեկություններ կան, որ Ադրբեջանը առանձնապես չի բզբզել այդ թեման, որպես ռուս խաղապանը դուրս գան հենց հիմա։ Ադրբեջանը հակված էր լրել այդ հարցով եւ 25 թվականին սпасել մինչեւ։ Հետեւաբար ռուսների կողմից տարածաշրջանի դուրս գալը, եկեք ասենք, massam կամավոր massam իրավիճակից ելնելով ա դուրս գալիս, բայց ինքը դուրս ա եկել։ Հետեւաբար մեծ հաշվով իր գործունեությունը եւ քաղաքականությունը այստեղ որոշակի փոփոխության է ընդառաջ։ Պարոնոսյանից դուք ինչպես եք բացատրում այդ կամավոր, ինչի ա դուրս եկել։ Ես հիմա գացեմ դուք։ Այսինքն ես տեսնում եմ, որ իրանց Ռուսաստանի քաղաքականությունը, երբ որ մենք սկսում ենք մշտապես բացատրել ավանդական ռուսական էքսպանսիոնիզմով, այս պարագայում որոշակիորեն, այսպես ասած, երկրաշարժի է ենթարկվում, որովհետև եթե կլասիկ էքսպանսիոնիզմի տրամաբանությանը նայենք, հաստատապես Ռուսաստանը նախ հիմա կարող է դուրս չգալ, ի վերջո քաղաքականությունը հնարավորի արվեստ է, եւ այսօր ենթադրենք հայ չի ապրում, բայց դու ընդ տեղ ես, առավելևս եթե հիշում եք, խաղապանը դուրս գալուց 1 շաբաթ թե 2 շաբաթ առաջ Ադ
Ադրբեջանում հայտարարեցին պաշտոնապես, որ ռուս խաղապաները կներգրավեն ականազերծման աշխատանքներին, եւ հանկարծակի ականազերծման աշխատանքների մասին պայմանավորվածությունից երկու շաբաթ հետո դուրս են գալիս։ Այստեղ ինչ որ բան ինչ։ Հետևաբար կարծում եմ այլևս, որ Ռուսաստանի քաղաքականությունը, այսպես բնագից քաղաքականությունը, որը որոշվում է զինվորի կանգնած տեղով, կարծում եմ այդպես չի։ Ես ենթադրում եմ, որ իրանց քաղաքականությունը, որ սկսեց փոխվել հատկապես 16-17 թվականներից էականորեն գետնի վրա, դա ապրիլյան պատերազմը մեծ հաշվով երևի թե այդ քաղաքականության փոփոխության շրջանակներում էր, պետք է նկատի ունենանք, որ Ռուսաստանի ազդեցությունը Արաֆային Կովկասում, որ իրանք ընկալում են իբրև սեփական ետնաբակ, հա, գործիքային առումով փոփոխվել է, եւ պետք չէ մտածել, որ այդ քաղաքականությունը սահմանվում է եւ չափվում է բացառապես զինվորական կոնտինգենտով։ Անշուշտ զինվորական կոնտինգենտը կարևոր նշանակություն ունի, բայց դրանով հանդերձ Ռուսաստանում, իմ կարծիքով, կա այսպիսի մնկալում, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, հա, որ ամեն դեպքում Կովկասը շարունակ Արաֆային Կովկասը այդ թվում շարունակում է մնալ Ռուսաստանի ազդեցության գոտին։ Եվ մեծ հաշվով սեփական ազդեցության գոտում մի փոքր այս կողմ, մի փոքր այն կողմ հարց չի լուծվում։ Այ ուրիշ հարց, որ Ռուսաստանի համար ղեր կարևոր կլինի հայ-իրանական սահմանը, շատ կարևոր կլինի հայ-թուրքական սահմանը հատկապես։ Այս առումով ես կարծում եմ, որ Ռուսաստանի քաղաքականությունը որոշակյալ փոփոխվել է, եւ մտածել, որ ինքը հստակ, միագից, նույն այսպես ասած տապորային քաղաքականությունն է վարում տարածաշրջանում, դա այդպես չի, եւ դրա հետ պետք է հաշվի նստել։ Եվ ես ցանկս եմ բխում եմ մեծ հաշվով նոյեմբերի 9-ը եւ դրա 9-րդ կետը։ Ես ուզում եմ նաեւ մեր ուշադրությունը հրավիրենք նրան, որ նոյեմբերի 9-ից հետո, երբ որ հաստատվեց զինադադար Ղարաբաղում եւ ռուս կոնտինգենտը, ռուսական զինվորական կոնտինգենտը անմիջապես տեղակայվեց, իսկ տեղեկություններ կային նաեւ, որ ռուս կոնտինգենտը մինչեւ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրել արդեն Գորիսում էր, երեկոյան ժամը 7:08-ի մասին եմ առնվազն ասում, իսկ փաստաթուղթը դեռ չստորագրվել, մի տեսակ ժամանակային հանգամանքների մոտ այսպես բանկը, հետո այն արագությունը, որով իրանք մտան։ Այո, այսինքն մի տեսակ այստեղ կարելի է մի քիչ ավելի շատ այլ վրաստաններ օթային տարածք դրամադրեց, ըն որում հյուսիս կովկասյան ռազմա օկրուգից այդ թրիճկները, հիշում եք բոլորը, թե ինչ մասշտաբի ինքնաթիռներ են գալիս, այսինքն այնքան պատրաստված, ինչքան իրանք էին ժամերի ընթացքում մուտք գործել, եւ այդ ամենը տենց հետևաբար այդտեղ կարելի է մի քիչ գծածել, այսպես ասեմ, գծածել, նախապատրաստածել, բայց կա այս հանգամանքը, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստերության հաստատեց նոր ստատուս քվո տարածաշրջանում, եւ ռուս փորձագետները այդ ժամանակ միջև պատերազմի ավարտը ես շատ լավ հիշում եմ, ասում էին, որ եթե Ստեփանակերտը կամ Շուշին ընկնի, նոր մենք կխառնվենք, մեծ հաշվով այդպես էլ տեղ ունեց։ Հիմա Ռուսաստանը նոյեմբերի 9-ով ստատուս քվո ստեղծեց եւ անմիջապես անցավ հաջորդ փուլին։ Հաջորդ փուլը դա հունվարի հանդիպումներ 21 թվականի Երակում։ Այդ փաստաթուղթը, որ նայում ես, 4 կետ է, եթե չեմ սխալվում, 4 կետն է վերաբերում է նոյեմբերի 9-ի 9-րդ կետին։ Այսինքն սա արդեն ցույց է տալիս, թե ինչ քաղաքական առաջնահերթություն կա նոյեմբերի 9-ից հետո։ Նոյեմբերից հետո քաղաքական առաջնահերթությունը ոչ Ղարաբաղում կոնտինգենտի հարցներ, ոչ Լաչինի միջանցքներ, ոչ սահմանների ապահովումներ, ոչ Ղարաբաղի կարգավիճակներ, ոչ մի բան չկա, խոսքը 9-րդ կետի իրացման մասին է։ Այսինքն Ռուսաստանի քաղաքականությունը, ես կարծում եմ, որոշակյալն այստեղ փոփոխման ենթակայ առնվազն գործիքների տրամաբանությամբ այսուն չի փոխվելու բնականաբար, բայց գործիքները կփոխվեն, հետևաբար նաև փոխվում են, եւ ես սկսում եմ այն կարծիքը, որ Ռուսաստանի համար միջանցքային միջանցքում լինելը ավելի քան կարևոր process է, ոչ թե դա վերաբերում է մենք Հայաստանի ու Ադրբեջանին, այլ նաև, այո, կենտրոնական Ասիայից դեպի Եվրոպա, նաև վերահսկողություն հաստատել է հատվածներ վրա, եւ ես չեմ կարծում, որ այսօր Ռուսաստանը ցանկանում այդ միջանցքը փորձում է ստանալ ու չի ստանում, իսկ մենք այնտեղ մի քիչ այլ խնդիրներ կա, եթե գրանք Իրանին կխոսենք այդ մասին, բայց այնուամենայնիվ Ռուսաստանի հիմա ինձ թվում է, ինչ հայտակրկրում Ռուսաստան եւ ինչ վերաբերմունք ունի ինքը խաղաղության պայմանագրի նկատմամբ։ Ես կարծում եմ Ռուսաստանի համար հիմա իդեալական վիճակ է, կա ստատուս քվո, ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, բանակցություններ գնում են, բայց մի քիչ եթե էլի գրոտեսկի վերածենք, իմիտացիոն բանակցություններ են գնում, այսինքն կա երկու հարց, որոնց շուրջ չեն կարող համաձայնեն կողմերը, եւ եթե անգամ ստորագրվի, այսպես ասած, մասնակի փաստաթուղթ կամ գոնե հարաբերությունների կարգավորման վերաբերյալ արձանագրություն, այ ենթադրենք, Ռուսաստանը դրանից առանձնապես չի նեղվելու, որովհետև դա դեռևս ինքնստինքյան չի ենթադրելու ապաշրջափակում, չի ենթադրելու սահմանային հստակություններ եւ այլն, որը եւ այո, Ռուսաստանի համար ձեռնտու իրավիճակ է, քանի որ Ուկրաինայում Ռուսաստանը շատ խառնված է եւ սա պետք է արձանագրել, որովհետև Ռուսաստանը մեծ հաշվով 15-16 թվականներից մերցավոր արևելյան քաղաքականության շրջանակներում պիտի այստեղ ամրապնդվեր, այդ ամրապնդման ուղղությամբ գործունեություն ծավալեց, Ռուսաստանում էլ էլիտա է փոխվում, այսպես պետք է նկատի ունենալ, եւ
հետագայում արդեն 20 թվականին այստեղ հարցերի կարգավորումը ինչ որ դրամբանությամբ տեղի ունեցավ, եւ Ռուսաստան հետո մտավ արդեն ուկրաինական արևելաեվրոպական ճգնաժամի մեջ, եւ ուզած չուզած Եվրոպայի Ռուսաստանի համար միշտ արևելյան Եվրոպան էականորեն ավելի կարևոր է, քան հարավային Կովկասը, այո, քան թե նաեւ մեծ արևելք, չէ՞, Պետրոսին երբ որ դրա պատմությունը, այո, Պետրոսից սկսած եւ այլ։ Այսինքն այս առումով կան առաջնահերթություններ, եւ եթե այդ առաջնահերթությունն այս պայդրությամբ գտնվի արևելյան Եվրոպայում, այնտեղ իրավիճակի կայունություն կլինի կամ սահմանի ինչ որ հստակություն կլինի, հա, չգիտեմ, խոսվում է այսօր, որ բանակցությունները պայմանավորվածներ կարող ալինեն, առնվազն ռուսներին ինչ որ պայի ինչ որ միտեղ գոնե կանգնած պահելու համար, ոչ թե առաջ գալու, իր համար առաջնահերթությունը արևելյան Եվրոպան է, իսկ հարավային Կովկասը, որը իմ կարծիքով իրանց դոմինանտ ընկալմամբ շարունակում է լինել իրենց ազդեցության գոտին տարբեր ձևերով, դիպ սթեյթի մակարդակով, տնտեսական կախվածության մակարդակով, էլիտաների նկատմամբ ունեցած վերահսկողությամբ եւ այլն, այս ամեն ինչով հանդերձ այստեղ տիրող իրավիճակը առայժմ ընդունելի է, նախընտրելի է, եւ ես ոչ պատերազմ, ոչ խաղաղությունը ցանկացած պայի փոփոխվող իրավիճակը ենթադրում, եւ այդ ցանկացած պայի փոփոխվող իրավիճակը կարող է ձեռնտու լինել միայն այն տարածաշրջանային պետությանը, որը դրա նկատմամբ ազդեցություն ունի։ Պետք է նաև մի հատ ուրիշ բան էլ նկատի ունենալ, ես էլ ասեմ ու ավարտեմ, որ այս ժամանակաշրջանում, երբ որ կան աշխարհագրական, աշխարհականից բխող նաև աշխարհակահական կոնկրետ առաջնահերթություններ այլ գոտիներում եւ ոչ Կովկասում, օրինակի համար, եւ մեծ պետությունների մրցակցությունն անընդհատ շարունակվում է մի տեղ ավել զբաղեցնելու համար, եւ մյուսը փորձում է անընդհատ թույլ չտալ, որ դու այդ ավել տեղ զբաղեցնես, նաև Ռուսաստանի համար կարող է ավելի ձեռնտու լինել, որ նույն Ադրբեջանում ոչ չհայտնվի օրինակ թուրքական կոնտինգենտի ազդեցությունը, չավելի մեծանա, արևմտյան կոնտինգենտի ազդեցությունը ավելի չմեծանա, եւ ինքը օրինակ դրա փոխարեն պատրաստ թողնել Ադրբեջանը օրինակ հանգիստ այդ մակարդակով ինչ որ կա։ Այսինքն իր քաղաքականությունը Կովկասում ես գտնում եմ ոչ թե իր Կովկասի երկրների նկատմամբ անկարողությունից է, այլ իր առաջնահերթությունների վերախմբավորումից եւ այդ վերախմբավորումից բխող գործողություններն էստեղ տեղի ունեն, որոնց հետ մենք հաշվի նստել չենք կարող, որովհետեւ երբ որ դու դեռևս 22 թվականին Արցախի էլիտան, ես շատ լավ հիշում եմ, հա, խոսում էր, որ մենք պետք է ժամանակ ձգենք այնքան, մինչեւ Ուկրաինայում պատերազմը Ռուսաստանն ավարտի, սա բացարձակ մոլորություն էր, այսինքն էս միամտությունը ունեցան էս մարդիկ չնկատելու համար, որ 20 թվականին, 21 թվականին ուկրաինական պատերազմ չկար, բայց Ռուսաստանը տարածաշրջանում Արցախի պաշտպանության եւ Արցախի անկախության քաղաքականությունը բացարձակապես չէր վարում։ Խարագլուխ։ Հետևաբար այս դա, այո, պետապներից մի քանիսն էին։ Հետևաբար այս առումով Ռուսաստանի վերաբերմունքը տարածաշրջանին իմ կարծիքով առայժմ գտնվում է նեյտրալ վերահսկողության տրամաբանության մեջ, եւ ես կարծում եմ, որ իրանց համար այստեղ ակտիվ տեղաշարժեր ունենալը, սա իմ կարծիքով տեղի ունեցավ 2022 թվականի սեպտեմբերից հետո, երբ որ պարզ դարձավ, որ ինչ-ինչ հանգամանքների բերումով միջանցքային հարցերը եւ խոշոր պատերազմի գնալու տրամաբանությունը չի աշխատում այստեղ, չի լինելու, ուժային հարաբերակցությունը փոքր այլ է, եւ դրա համար Ռուսաստանի քաղաքականությունը այստեղ տակտիկական փոփոխության է ենթարկվել, եւ դրանով պայմանավորված են ունենք այն ինչ ունենք, այս թվում նաեւ խաղաղության պայմանագրի չստորագրում կամ առնվազն դրա մասշտաբի եւ կարգավիճակի էական նեղացում ու իջեցում։ Նեյտրալիտետի հետ կապված ես ճիշտ կգնեմ, եթե ասեմ, որ Ադրբեջանի նկատմամբ Ռուսաստանի վերաբերմունքը մոտավորապես հեսա, այսպես ամփոփելով ձեր խոսքերը, որ ավելավա ունենալ ոչ սեփական վերահսկողության կամ առանց սեփական զորքերի Ադրբեջան, որը կլինի ավելի չեզոք, քան գնալ այդ հակամարտության ու ստանալ Ադրբեջան, որտեղ կլինի օրինակ թուրքական ռազմական բազա Կասպիսովի ափին, հա, որովհետև կարծում եմ, այո, հենց այդպես է, ճիշտ է ձևակերպեցիք, իմ միտքը ձևակերպեցիք հենց այդպես, ոչ այնքան հակամարտություն Ադրբեջանի հետ, այո, որքան հակամարտություն արևմուտքի հետ, Թուրքիայի հետ, Ադրբեջանը դարձնել աշխարհակահական մրցակցության կենտրոն, այս պահի դրությամբ ես կարծում եմ, որ դա իրան Ռուսաստանին բացարձակապես պետք չի, ավելի լավ է ունենալ նեյտրալ դաշնակից Ադրբեջան, քան աշխարհակահական մրցակցություն Մտածական թատերաբեմ Ադրբեջան, ես այդպես կարծում եմ, բայց Հայաստանի պարագայում դրամբանությունը այլ է, Հայաստանի պարագայում Ռուսաստանը պատրաստ չեն տեսնել նեյտրալ թատերաբեմ, Հայաստանի պարագայում Ռուսաստանը ուզում է տեսնել այլ բան, ճիշտ է, որովհետև նախ ես կարծում եմ, որ Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ իր ունեցած ազդեցությունը անհամեմատելի է Ադրբեջանի հետ համատեքստության հետ, այո, երկրորդ Հայաստանի, այո, երկրորդ Հայաստանի այլ ընտրանքները էականորեն ավելի նվազ են քան Ադրբեջանը, այո, Ադրբեջանը ունեն կոնկրետ երկրի, որը պատրաստ է դերել այդ ռազմական բազան դնել, մենք չունենք,
Եվ վերջապես մեկ ուրիշ հանգամանք էլ կա Ռուսաստան-Ադրբեջանի նկատմամբ պաշտպանողական եւ դաշնակցային պարտավորություններ չունի եւ դրանց չկատարման համար ալիբիներ ստեղծելու անհրաժեշտություններ չունի։ Միջդեռ Հայաստանի պարագայում Ռուսաստանը, ես այդ հապկից չեմ էլ խոսում, ընդհանրապես ես կարծում եմ որ հապկի մասին խոսակցությունը Հայաստանում բացարձակ արհեստական դիսկուրս է եւ հիմա պետք է խոսել 1997 թվականի մեծ բարեկամության պայմանագրից եւ Ռուսաստանի ունեցած պարտավորություններից։ Ուղիղ ոչ թե այստեղ Բելարուսի նախագահն է մեզ խանգարում, ոչ Կասիմ Ժոմարտ Տոկաևն է խանգարում, այստեղ կոնկրետ հարց կա՝ Ռուսաստանը ինչպես է վերաբերվում 97 թվականի իր պարտավորություններին, իսկ ինչպես տեսնում եք առանձնապես գորովանքով չի վերաբերվում եւ դրա համար շատ հաճախ անհրաժեշտ է լինում նաև ալիբիներ, այդ թվում Տիկին Զախարովայի, Գալուզինի եւ մնացած այլ բացասիրտիչան պաշտոնյաների կողմից խոսակցության, որոնց ես կարծում եմ այդ պաշտոնները ավելին հավատում են, բայց դրանով հանդերձ դա ռուսական քաղաքականության մեջ էականորեն հնարավորություն է տալիս Ռուսաստանին լինել ավելի ճկուն եւ ազատված լինել պարտավորությունից, որոնք իրենք չեն կարող ազատված լինել առնվազն իրենց դաշնակցային պարտավորությունից ելնելը։ Գործընկերներ, Ռուսաստանի Ուկրաինայի ներգրավվածությունը տեսականորեն ասենք այսպես, հա, երեք սցենար կա։ Ռուսաստանը ինչ որ հաշվարկներով հաղթում է այդ պատերազմում, երկրորդ սցենար պարտվում է այդ պատերազմում, երրորդ սցենար ինչ որ ստատուս քվո է ձևավորվում։ Այս երեք տեսական սցենարները կան Ուկրաինայի պատերազմում։ Հիմա այս երեքներ ինչ որ ժամանակ հետո իրականություն են դառնալու։ Այս երեքից որևէ մեկը ինչ որ ժամանակ հետո իրականություն է դառնալու։ Եվ պետք է ֆիքսել, որ մինչև այս երեքից որևէ մեկը իրականություն դառնալը, դա ինչ-որ մի հատ ժամանակահատված է, որը մի կողմից ունի Հայաստանը իր դիմադրողունակությունը ավելացնելու համար, եւ մյուս կողմից ունեն Հայաստանը եւ Ադրբեջանը այս կոնֆլիկտը որևէ փուլ հասցնելու համար, դրա կարգավորման որևէ մակարդակի հասցնելու համար։ Հիմա դա կլինի, այ ասած ձեզ, ինչ որ տենց ավելի փոքր մասշտաբի, ավելի փոքր խորության փաստաթուղթը, բայց դա այն ժամանակն է, որը որ դերևս կա, որտեղ երբ որ այդ հանգրվաններից որևէ մեկը հասնի, ես կարծում եմ շատ ավելի քիչ հավանական է դառնում, որպեսզի որևէ փաստաթուղթ կամ որևէ հանգրվան բանակցային գործընթացում տեսանելի լինի։ Հիմա այս պարագայում ի՞նչն է մեզ խանգարում գնալ այդ ուղությամբ։ Ինչու այ Հայաստանը եւ Ադրբեջանը չեն օգտագործում այս ժամանակահատվածը որևէ հանգրվանի բերելու համար այս գործընթացը։ Պարոն Խարությունյան, սկսենք ձեզանից։ Ունայ ռեպորտերը մենք ոչ այնքան իհարկե մեր թեմա դկված, բայց դուք տեսնում եք օրինակ որ Հայաստանը տնային աշխատանք է անում դիմադրողունակության ավելացման։ Գիտեք, ես համաչափություն չէի դնի ինչու Հայաստանը եւ Ադրբեջանը, ես առանձին կփորձեի դիտարկել, ում է պետք խաղաղությունը հիմա։ Հայաստանը Ադրբեջանի ինչի պիտի պետք լինի հիմա խաղաղությունը։ Բայց այս հարցի մեջ Ադրբեջանին էլ է պետք խաղաղությունը, պարոն Խարությունյան, որովհետև եթե Ռուսաստանը վերադառնա իր ամբողջ հզորությամբ, իր ամբողջ ներկայությամբ այս տարածաշրջանը, այս կոնֆլիկտը որևէ նոր փուլ, ավելի խաղաղ փուլ մտցված չլինի, դա կլինի Սյունիքում, թե դա նորից կլինի Ղարաբաղում, բայց այդ կոնֆլիկտը հնարավոր է վերարտադրել այդ թվում նաև Ադրբեջանի հաշվին։ Այո, Ադրբեջանն էլ ունի իր խորքային պարտավորությունները, որն ունի Ռուսաստանի հետ, եւ իհարկե այդպես է, բայց ես ուզում եմ մի քիչ տենց շատ ճուրախանանք կամ պատրանքային չմտածենք, ես համարում եմ, որ Ադրբեջանը հետ խորհրդային տարածքում ամենասուվերեն խաղացողն է։ Ուզբեկստանի հետ թերևս միասին։ Այո, եւ հայտնի է նաեւ այդպես է։ Դա ցավոք է, թե բարեբախտաբար է, իրենց համար բարեբախտաբար, գուցե մեզ համար ցավոք, բայց ես մի քիչ էլ վերադառնամ պարոն Հովսեփյանի ասածին, վերլուծության տրամաբանությանը, թե ինչն է կարևոր Բալկաններն են ավելի կարևոր, Մերձավոր Արևելքն է, Հարավային Կովկասը։ Հենց նույն Պյոտրի շրջանում հիշում ենք այդ ինչի էին պատերազմները, հա, ռուս-պարսկական պատերազմները, որտեղ Ռուսաստանը խնդիր ուներ Հնդկական օվկիանոս դուրս գալու, որպեսզի չունենա Բոսֆոր Դարդանելի խնդիր, որպեսզի չունենա միջերկրական ծովի խնդիր, որպեսզի Սուեզ չունենա եւ այդպես շարունակ։ Այնտեղ մի հատ Հորմուզի հատված է մնում, որը հնարավոր է ավելի լավ կառավարելի պահել, ունենալով Իրանը, եթե ունես որպես պարտներ։ Հիմա տևական երկար ռուս-պարսկական պատերազմները վերջացել են 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրով, որով եւ ձևավորվել է այս սահմանը։ Եվ այդ թվից սկսած ռուսները մեղրիում են։ Եվ կտեսնեք, այո, եւ կտեսնեք 2028 թվին նշելու են մեծ տոնախմբություններով ռուս-պարսկական բարեկամության 200 ամյակը, անպայման լինելու է դա ռուս-պարսկական, եւ դրա համար էլ սա ռուսները դիտարկում են որպես ռուս-պարսկական սահման, սա հայ-իրանական չեն դիտարկում։ Ես հատուկ եմ պարսկական բառն օգտագործում այստեղ։ Հիմա վերադառնալով ձեր ասացին, որ այո, այդպես այսպես կացնային տրամաբանությամբ չի, որ Ռուսաստանը շարժվում է, այո, բնականաբար իրավիճակը փոխվել։ Միևնույնն է, լավ կլիներ, որովհետև մտածողությունը միջնադարյան է այնտեղ։ Միևնույնն է, լավ կլիներ զինվոր ունենալ, կներեք սապոկը տեղում լինի, բայց եթե դա չի ստացվում, գիտեք, ի վերջո մի անգամ չէ, որ խոսենք այս մասին, Ռուսաստանը այս ռեգիոնից երկու անգամ առնվազն, հիմա արդեն 3 անգամ գնացել է
բայց վերադարձել է։ Հիմա այս դեժավյուն ունենք եւ մեր բոլոր մտածողությունը, ֆոբիաները եւ այլն նաեւ մասամբ այդ ունեցած պատմական փորձի վրա են կառուցվում, դրա համար ենք փորձում հասկանալ, թե լավ, եթե հիմա ռազմական ներկայությունը չի լինում, ապա որն է լինելու այդ նոր ներկայության դրսևորումը, որտեղ անխուսափելիորեն այդ նույն բանն է, երբ որ գիտեք Կուբան ինչքան ուզում է պայքարի, ինքը իր աշխարհագրությունը չի փոխելու, միացյալ նահանգներից շատ չի հեռանալու։ Եվ դա անկախ ամեն ինչից այդ հսկայի ազդեցությունը ունենալու է։ Ինչ ուզում է անենք, ուզում է ամենալավ, այսպես ասած, չգիտեմ, Հայաստանի ամենահակառուսական մարդիկ, որոնք ինչ որ պահի վստահ են, որ Ռուսաստանը միևնույնն է քանդվելու է, ավերվելու է այդ պետությունը, գոյություն չի ունենալու, ինչ որ մի Ռուսաստան գոյություն է չի ունենալու, այդ տենց չի վերանալու աշխարհ երեսից, եւ պիտի հաշվի նստենք նրա հետ, որ դա լինելու է, եւ ըստ այդմ հասկանանք, թե այդ ձեր ասած այն բոլոր ֆակտորները, որոնք որ կան, deep state-ից մինչեւ այս երկրի ներկայություն ունենալու չափերը, ո՞նց են կարողանալու փոխակերպել։ Եվ արդյոք հնարավոր է լինելու Հայաստանը պետական համակարգից մինչև անվտանգային համակարգ իրապես շատ ավելի սուվերենության տարածք տանել, հա։ Հիմա սա բարդ երկար գործընթաց է լինելու, անգամ եթե դու մի օրում որոշես, որ չգիտեմ ինչ որ մարդկանց անվանում ես 5-րդ շարասյուն եւ իրենց օրենքից դուրս ես տնում եւ չգիտեմ փակում ես իրենց կամ արտաքսում ես երկրից, այդպես միանգամից չի փոխվելու վիճակը, ուրեմն ցեղ աշխատելու շատ ավելի երկարաժամկետ ծրագիր է պետք։ Եվ այդտեղ այո, կարծում եմ, որ հակամարտության կարգավորումը նաև Ադրբեջանի շահերից պիտի լինի։ Բայց ես մի բան եմ ուզում հիշեցնեմ։ Այնուամենայնիվ Ալիևը սովետական նոմենկլատուրայի արտադրանք է։ Ալիևի առաջին լեզուն ռուսերենն է։ Ինքը ադրբեջաներեն ակցենտով է խոսում։ Ինքը մեծացել է Կրեմլի պատերի ներսում։ Անկախ ամեն ինչից ինքն իր, այսպես ասած, քաղաքական անթրոպոլոգիայով կամ մտածողությամբ շատ ավելի շատ սովետարուսական product է, քան թուրքական կամ եվրոպական։ Լավ, Ռուսաստանի միջնորդությամբ գուցե եվրոպական։ Ես ուզում եմ սա մենք հասկանանք, եւ այդ նույն տեսանկյունից, երբ որ բանի Լուկաշենկոյի հայտնի հայտարարությունը օննաշ չիլավեկ եւ այլն, բայց իհարկե նույն ակումբի անդամ են, ի վերջո ԵՆԿՎԴ-ը չկա եւ ԿԳԲ-ը անցած հայր է ունեցել, որը նաեւ առաջին մահմեդական պաշտոնյանը եղել, որ հասել է այդ մակարդակին, չէ՞, քաղաքային։ Հիմա պիտի ես ամենը հաշվի առնելով գնանք առաջ, եւ էլի ձեր չսիրած քիմիա բառը պիտի օգտագործեմ, Պուտին Ալիև քիմիան բնականաբար շատ ավելի հեշտ պիտի լիներ։ Ինչի մասն է խոսքը։ Իրանք երկու բառից իրար հասկանալու են։ Անկախ նրանից իրենք մի բան ասում, ուրիշ բան անում են, թե չեն անում, իրենք այդ քաղաքականության տարածքը գիտեն։ 20 տարին աշխատում են իրար հետ, ասեմ։ Այո, այո, եւ խնդիր չկա, եւ ձեռնտու է, որովհետեւ էլի վերադառնալու ենք նրան, ինչ որ տեղի ունենում դեսպոտական ռեժիմների համար մեր ռեգիոնում, թիվ 1 վտանգը հնարավոր ժողովրդավարությունն է։ Անձերին մի կողմ եմ դնում։ Եթե դասագրքային ճշմարտություն է այլևս հետ խորհրդային տարածքում որևէ երկիր, որը ձգտել է ժողովրդավարական ճանապարհի, պատժվել է, այդ պատիժը առավելապես տարածքային է եղել։ Հիմա Ուկրաինան շահունակում է պատժվել, հա, Վրաստանը գիտենք ինչ վիճակում է, Մոլդովան գիտենք ինչ վիճակում է, մեր վիճակը հասկանում ենք, Ղրղստանին կարանք դիտարկենք, հա, այս արդեն ակնհայտ փաստական է։ Մի բանով էլ գուցե ավարտեմ այստեղ, որովհետև փաստորեն մեր հաղորդումը առավելապես Ռուսաստանին վերաբերեց, բայց այդպես էլ երևի պիտի լիներ օբյեկտիվորեն։ Ռուսաստանը իր դիրքից համարում է, որ Հայաստան պետությունը ինքն է ստեղծել, եւ մենք անշնորհակալ ենք, եթե դա չենք ընդունում, սա իրենց մտածողությունն է, սա ուղիղ է ասվում ֆակտորների հետևում, սա ուղակի վերլուծություն չի։ Հիմա այդ դիրքը իրենց խարխլվել է, որովհետև Հայաստանն ասում է, չէ, մենք պետություն ունեցել ենք, մենք ինքներս ենք պայքարել մեր պետության համար, ինչ անենք, որ ընդամենը 3 տարի հետևել առաջին հանրապետությունը, այո, եղել է խորհրդային շրջան, հիմա էլ դառնում ենք ուրիշ պետություն։ Ոչ, դու ես մեզ ստեղծողը, մենք ինքներս պետություն ունենք։ Ես հիմա ուրիշ տեղ էլ կարամ գնամ Ռուսաստանի դիրքից եւ համար 18-19-րդ դարից սկսած, իսկ Ռուսաստանը ի վերջո տարածաշրջան եկավ վերջնականապես 1801 թվին, երբ որ Վրաստանը օկուպացվեց, կամ այնպես ինչպես իրանք են ասում, Հայաստան պետություն այդ փուլում չկար, Ադրբեջան պետություն այդ փուլում չկար, ես էլ հիշենք, հա, եւ Ռուսաստանի դիրքերից այստեղ իր սահմաններն ընդլայնելու քաղաքականություններ, ես ուզում հիշեմ, մալականները ո՞նց են հայտնվել, գիտեք, մեր տարածաշրջանում։ Նախնական ծրագրիրն էներ, որ
այն սեկտանտները, իսկ մալականները մալական էին անվանվում, որտեղ մեծ պահքի ժամանակ կաթ էին խմում, այսպես ասենք, ռուս ուղափար եկեղեցու շեղվածներ էին, փորձում էին այդ սլավոնական խմբերով բնակեցնել, դեմոգրաֆիական ինժեներիա էին անում, չստացվեց, խրախուսեցին հայերի մուտքը այստեղ, հա, այս գործընթացներն էլ մենք կարծում ենք, որ վերջնականապես չեն քննարկել։ Ես պատմաբան չեմ եւ հավակնություններ չունեմ այստեղ ինչ որ կայացած ճշմարտությունների մասին խոսել կամ, բայց իմ ընկալումներով Ռուսաստանի դիրքից այս մտածողությունը, որ այ այս պետությունը մենք սարքել ենք, այսպես ասած, պատկլյուչ տվել ենք ձեզ, հիմա դուք ձեզ անշնորհակալ եք պահում, այս մտածողությունը կարծում եմ շարունակում է դոմինանտ լինել, եւ արդյոք մենք կարողանալու ենք հասնել նրան, որ այդ մտածողությունը փոխվի, որտեվ այդպես չի, որ Ռուսաստանը տենց արագ սկսելու է շատ հարգալից խոսել իր ընկալմամբ նախկին սատրապությունների հետ, կներեք այս ոչաբանության համար, բայց միևնույն է, իրենց դիրքն է, մետրոպոլիայի տրամաբանությունը էդ է, մենք պերիֆերիա ենք, որտեղ իրենք ունեն իրենց կառուցած տրամաբանությամբ պետական կամ քաղաքական համակարգ, եւ ինչ որ պարբերականությամբ ըմբոստանում ենք, կարելի է այսպես ասել, եթե նայելու լինենք ցարական Ռուսաստանի 3-400 տարվա տարիների մտածողությունից։ Ուրեմն այս ամենը հաշվի առնելով պիտի թերևս առաջ շարժվենք, եւ կարծում եմ, որ ինչ որ իմաստով միանշանակ երկրորդում եմ, որ հապկի մասին խոսելն անիմաստ է, մեռած կառույցների մասին կամ լավը կամ ոչինչ, ինչպես ասում են, անցավորների չնայած գուցե մի քիչ ժամանակից առաջ եմ անցնում, բայց իրականում տեսնում ենք, թե ինչ է կատարվում այնտեղ, եւ երկ կողմի պարագայում, այո, մենք ունենք բոլոր իրավունքները խոսելու իրենց պարտավորությունների, դրանց անելու եւ չանելու մասին։ Մի մենակ բար երևի թե ես ինձ թուրք եմ ուղել, ոչ թե հայերին բերեց, այլ հայերին հավաքեց կամ կենտրոնացրեց, որտեղ հայերը որպես էթնիկ տարբեր սփռված էին ավելի լայն տարածաշրջանում, պարզապես ավելի կենտրոնացվեցին, ավելի փոքր տարածաշրջանում բերելու բառը։ Հիմա այսպես ասած, փաստեր են ուղակի էլի, չասեն Ադրբեջանի ջրաղացին ջուր է լցնում, հա, որտեղ էլ ասելու, որտեղ ադրբեջանցիներն ինչ են ասում, ասում են՝ դուք հրեաների նման դեռևս իրենցից շուտ, մինչև Բալֆուրի դեկլարացիան, մինչև Լոզանի իրենց կոնֆերանսը, դուք դեռևս Գյուլիստան Թուրքմենչայից հետո սկսել եք գալ։ Այո, Էրզրումից, Կարսից կենտրոնացվել։ Եկել են Ջավախ, եկել են այդ փաստը 1830-ականներին։ Այդտեղ Վիրահայոց թեմի առաջնորդ ներսես աշտարակեցին ունեցել է էական դերակատարություն։ Այո։ Հա, այսպես ասած, ռուսի օտար։ Ընդհանրապես այդ բանն եմ ուզում ֆիքսենք, որ էթնիկ տարը, որը որ շատ ավելի լայն տարածաշրջանում սփռված բնակվում էր, սկսել է կենտրոնացվել ավելի փոքր տարածաշրջանում։ Բայց դա դիտում եմ Կովկասահայությունը արդեն կար, բնականաբար, ուղղակի Արևմտյան Հայաստանի եւ ոչ միայն թուրք կարծիք կա հաճախ, որ Արևմտյան Հայաստանը սկսում է Արաքսից հետո, այդպես չգիտենք, հա։ Կարսնել Արևելյան Հայաստան, շնորհակալություն։ Կարսնել Գյումրիի հետ կառուցված ի վերջո 19-րդ դարի քաղաքի այո ցարական Ռուսաստանի կողմից։ Սենց բաներն էլ չմոռանք։ Ուղղակի որ վերջացնեմ, ասած են է, որ իհարկե եղել են դեմոգրաֆիական տեղաշարժեր, էական եւ լուրջ, ինչ որ փուլում հայերի ընկալմամբ իրենց ձեռնոտու, ինչ որ փուլում մեր ընկալմամբ շատ վատ բաներ են տեղի ունեցել, այդ թվում նաեւ խորհրդային շրջանում, հա, այս բոլոր իրավությունների հետ թերևս պիտի հաշվի նստենք եւ քննարկենք, որպեսզի հասկանալի դառնա ընդհանրապես էթնիզացված երեք այս պետությունները ոնց ստեղծվեցին, ինչպես խտացվեց այս խորհրդային տիտուլը նաց տրամաբանության տակ, հա, հայերը Հայաստանում թող ապրեն, ադրբեջանցիները Ադրբեջանում, ինչ որ իհարկե խառը բնակչություն պահվում էր կամ խրախուսվում էր, բայց տեսել ենք այս ամբողջ գործընթացը առնվազն վերջին 2 տարի ընթացքում, եւ այդ ամեն ինչի արդյունքում է, որ թերևս ունենք քաղաքական աշխարհագրության տեսքը, որ ունենք, եւ ժողովրդագրության տեսքը, որ ունենք։ Հիմա եթե այս ամենը մի կողմ դնենք եւ փորձենք հասկանալ, թե ոնց ենք այսօր կարգավորում հակամարտությունը, մենք ծախողելու ենք։ Այո։ Եվ իմ կարծիքով, թեկուզ մեր ներսում սկզբի համար, բայց նաեւ ադրբեջանցիների, ինչու ոչ, վրացիների եւ տարածաշրջանի հետ խոսելիս, այս ծանր դժվար հարցերը պետք է բացել եւ անկեղծ զրույց ունենալ այդ մասին։ Ես մի բանով կավարտեմ, երբ որ ադրբեջանցիները հաճախ ընդում են, ասում են, դե Երևանում մենք ենք եղել։ Հա՞։ Ինչ որ իմաստով ճիշտ են ասում, այո, 100 Թիֆլիսում ու Բաքվում են մենք ենք։ Հիմա այդ ո՞նց ենք լուծելու, հա, փոխվելու։ Այս հարցերը պիտի քննարկել այս կետ։ Այո, ռեսիպրոսիթի կոչված ռեսիպրոսիթի սկզբունքը։ Պարոն Հովսեփյան, քանի որ մեր ժամանակը շատ արագ սպառվում է, ես առաջարկում եմ մտնենք Իրան։ Ես հաղորդման ժամանակներում ակնհայտորեն մեր ժամանակը արագ սպառվում է, մենք չենք հասցնում ոչինչ խոսել։ Իրան կհասցնենք մտնել։ Կողքով կարող ենք հասնել։ Մեգրի արագսի հովափով կհասնենք, բայց մինչև Իրան մտնեմ մի երկու նկատառում Ադրբեջանի եւ Հայաստանի ժամանակի մասով, էլի մենք ինչքան ժամանակ ունենք։
Ես ուզում եմ երկրորդ էլ պարոն Խարաձյանին ասել, որ ասում է մենք չենք կարող այս հանգամանքներ աշվիչ առնել ու մտածել, որ այս Հայաստան-Ադրբեջանն է ու իրենց ժամանակը, միանշանակ։ Եվ հենց այս տրամաբանությամբ այն ինձ մոտ պատկերացումը ձևավորված առայն, որ Հայաստանը եւ Ադրբեջանը մի առանձին, սեպարատ, իզոլացված մարս մոլորակի վրա չեն կարող ինքնուրույն համալիր փաթեթային պայմանավորվածության գալ եւ լուծել այս հարցը։ Որովհետև պետք է նկատնել երկու պարագա, այո, Ռուսաստանի ազդեցությունը եւ Ռուսաստանի քաղաքականությունը, սա մեկ, եւ երկրորդը ես ուզում եմ հիշեցնել, որ դերևս պատերազմի ավարտից հետո, երբ որ Վլադիմիր Պուտինը խոսում էր հակամարտությունից եւ այլն, եւ խոսում էր սահմանազատումից, եւ ասաց, որ կոնֆլիկտ ունի երեք կողմ, կա կոնֆլիկտի երեք կողմ, երկ եւ Հայաստան ու Ադրբեջանը կնստենք սահմանները կորոշենք, ոչ մեկ մեզ պետք չի։ Այս մայնդսեթը, այս բացումը, թե ինքն ինչպես է ակալում այս կոնֆլիկտ։ Հիմա մենք կարող ենք ասել, չէ, գիտեք, ինչ կա Ռուսաստանը զբաղված է, դա թողնենք մի կողմ իրեն, նստենք Ադրբեջանի հետ համաձայնության գանք, կներեք, բայց չի լինելու։ Ավելին ասեմ, շատ հակված եմ կարծենու, որ գուցե Հայաստանում ավելի շատ հնարավոր է դա անել, քան Ադրբեջանում։ Այո, ես համաձայն եմ, որ Ադլիևը Ադրբեջանում ռուսական մշակութային քաղաքական ազդեցության առումով էականորեն կրում է ռուսական անկալումները, սանից էլ չի կարող փախչել, եւ թե տարիքային առումով Պուտին կատմամբ թե իրենց փորձառությունը 20 տարվա թե իր հորժարանգությունը, հետեւաբար ես կարծում եմ, որ հենց հիմա Ադրբեջանը համալիր փաստաթուղթ չի ստորագրում առաջին հերթին հաշվի առնելով Ռուսաստանի կենսական եւ էական հետաքրքրությունները շահերը տարածաշրջանում։ Այսինքն այս պարագայում Ադրբեջանը Ռուսաստանից շեղվելու հավանականություն չունի, եւ ես դրա համար կարծում եմ նաեւ, որ քանի որ հնարավոր չի առայժմ Իրանին հակել այն գաղափարին, որ պիտի միջանց կլինի, դա չկարողացանել ոչ Թուրքիան, ոչ Ռուսաստանը, եթե հիշեք 2022 թվականի ամռանը, թե Պուտինը, թե Էրդողանը եղել են Իրանում, խոսակցություններ ունեցել Խոմենեի հետ, ոչ թե նախագահի, այլ հոգևոր առաջնորդի, եւ այդ պրոտոկոլային ռելիզներ եղան դրա հետ կապված, բայց ակնհայտորեն խոսակցությունը կապված էր նաեւ այս տարածաշրջանի եւ սահմանների փոփոխության հետ, որովհետեւ պրոտոկոլային բացմասում Խոմենեի ձևակերպումները հենց վերաբերում էին սահմանների փոփոխությանը, թե երկու առաջնորդների հետ, սա շատ նուրբ հանգամանք է։ Այսինքն ես կարծում եմ, որ հնարավոր չի եղել Իրանին հակել այս գաղափարին, որ պետք է լինի միջանցք, մենք վերահսկենք, ոչ մի խնդիր չի լինի եւ այլն, կարծես թե չի դասացվել, եւ Իրանի համաձայնությունը, տարաձայնությունը միջանցքի հարցում էական կոմպոնենտ է եւ պայմանավորում է միջանցքի չգոյությունը առայժմ։ Սրա հետ հաշվի է նստում թե Թուրքիան, հաշվի է նստում թե Ռուսաստանը, եւ քանի դեռ հնարավոր չի այս հարցը լուծել, ուրեմն չի լինում միջանցք։ Եթե միջանցք չի լինում, չի լինում նաեւ ապաշրջապակում։ Հիմա մենք կարող ենք բազմաթիվ առաջարկներով հանդես գալ, որ թող այդ վերահսկողությունը, չգիտեմ, վարձենք ինչ-որ մասնավոր կազմակերպության, շվեյցարական կլինի, կուբայական կլինի, ում ուզենք, թայվանական կլինի, ես չեմ կարծում, որ անգամ այսպիսի խոսակցություններով մենք կարողանալու ենք Ադրբեջանին հակել այս տարբերակին։ Ադրբեջանին հակել։ Այո, Ադրբեջանին հակել, որովհետև հիմա Ռուսաստանը չի լուծում այս հարցը միջանցքի։ Դե հենց այդ, այսինքն Ադրբեջանի ի՞նչ խնդիրը։ Այո, ի՞նչ է։ Դե ֆիքսենք դա, ասել։ Այո, բայց Ադրբեջանն էլ չի համաձայնվում այս process-ին, որովհետև եթե համաձայնվի սեպարատ process-ի առանձին Ռուսաստանի, ինքն խնդիրներ է ունենալու։ Իսկ պարոն Ավստրիան, կա տեսականորեն տարբերակ, որ Ադրբեջանը հնարավոր կլինի վերել այդ դաշտը, Ադրբեջանը գնա սեպարատ Ռուսաստանից։ Ես բացառում եմ, այս մասով ես բացառում եմ, ես չեմ հավատում, որ Ադրբեջանը Ռուսաստանի կենսական շահերի դեմ դուրս կգա եւ կգնա առանձին։ Եթե դա տեղի ունեցավ, այնտեղ նա ասում նախ Իրանի անհամաձայնությունը կա եւ որի հետ հաշվի նստել չեն կարող, ոչ մեկ չեն կարող չնստել։ Իրանի անհամաձայնությունը վերաբերվում է էքստերիտորիալությանը եւ Ռուսաստանի ներկայության այդ ճանապարհին։ Հիմա հարցը հետեւյալն է, եթե լինում է սեթինգ, համաձայնվելու վերահսկողությունը մերն է, մենք դրան գումարում ենք ինչ-որ մասնավոր կազմակերպություն։ Եթե Ադրբեջանը կհամաձայնի, որ Ռուսաստանը դուրս մնա այս համաձայնություններից, այդ հնարավոր տարբերակ է, բայց ես կարծում եմ, որ այստեղ խնդիրը նաեւ բարդ է, որովհետեւ Ադրբեջանը չի համաձայնվի, որ Ռուսաստանը դուրս մնա իր ձեռքով։ Մենք պատասխանենք այդ հարցին, ինչ քաղաքական ռեգուլյացիա կարա լինի, որ Ադրբեջանը համաձայնվի, որ Ռուսաստանը դուրս մնա այս պրոյեկտից։ Օրինակի համար Թուրքիայի հավերժ ներգրավվածությունը այս հարցերում կարա դառնա այդ ռեգուլյացիան, որ Ադրբեջանը համաձայնվի Ռուսաստանին դուրս մնալու այս հարցից։ Ես կարծում, որովհետև այստեղ էլ հարցը կրկին ռուս-թուրքական է լինելու եւ Թուրքիան առանձնապես հետաքրքրված չի Հայաստանի համար կամ Հայաստանի հետ սիճուկ
գնալ համաձայնությունների, որոնցով կվտանգի ռուս-թուրքական հարաբերությունները ու համաձայնությունները, այս էլ պիտի դեկարը։ Դե հարաբերությունները մի անգամ չի, որ վտանգվում են, այդ հարաբերությունները վերջո դաշնակցային չէ։ Կներեք, կան գին, Հայաստանի համար այդ հարաբերությունները խաթարելը մեկ բան է, Բոսֆորի և Դարդանելի համար խաթարելը դալերի վայր բան։ Այսինքն Գրիմի հարցը, այո, դա ամենտեղ դա այլ էլ գնել չի, որ այդ Սև ծովը ՆԱՏՕ-ի լիճ սարքելու ռուսական դրամաբանությունը այլ բան է, երեք ծովերի մասին կարող ենք խոսել, այդպես շարունակ, բայց ուղղակի Իրանի մասով մի բան էլ ավելացնենք, որ պանկը չեն ձեր ասացին, նաև ուզում եմ անդրադառնալ, գուցե կարող է լինել, եթե այդպիսի բան հնարավոր լինի, հայ-ադրբեջանական առաջարկել միջանց կոչվածի վրա ազգողության երկու կողմ։ Այ եթե տենց բան առաջարկվի, այդտեղ ոչ Ռուսաստանը, ոչ Թուրքիան, ոչ որևէ ուրիշ մեկը չի կարող Իրանը ներառյալ, չեն կարողացել ոչ։ Սա գուցե գիտաֆանտաստիկայի ժանրից է այս պահին թվում, բայց իր բոլոր նեգատիվ կողմերով հանդերձ ես գիրանցում էի երկու շաբաթ առաջ, հայ եւ ադրբեջանցի սահմանապաններն արդեն ուզեն չուզեն իրար շփվում են։ Հա՞ երկու իրանից 20 մետր։ Եվ այդ օրինակը մեթոդաբանորեն վերաբերվում է նրան, ինչում ես եմ ճիշտ ասած լուսումը տեսնում, դա նանում է, որ այդ ձեր ասած այդ ամբողջ ճարտարապետության թույլ տեղը որն է, եթե Հայաստանը եւ Ադրբեջանը կարողանան միմյանց հետ աշխատել։ Այդ ամբողջ ճարտարապետության թույլքետը դա է։ Եթե Հայաստանն ու Ադրբեջանը կարողանում են միմյանց հետ աշխատել, անմիջնորդ իրաց, եթե կարողանում են աշխատել, ապա մնացած ամբողջ ճարտարապետությունը փլուզվում է ռուս-թուրքական։ Այստեղ պետք է նկատի ունենալ, որ այդ իրար հետ աշխատելու համար անհրաժեշտ է ստեղծել արտակներ, խողովակներ, փոխստացություն մտնող, այսինքն այո, հետևաբար ես ինչի եմ էլի մտածում, այսինքն սայլն ու զին տարբեր տեղը չդնենք, այսինքն ես կարծում եմ, որ հիմա կոմունիկացիաների մասին խոսելը եւ դրանց լուծում գտնելը շատ ավելի բարդ է եւ բարդացնում է այն խնդիրը, որ հիմա հնարավոր է լուծել, որովհետեւ եթե Ադրբեջանի համար կա կարևոր պրինցիպիալ խնդիր դրա հետ, ինքը չի գնալու դրա լուծմանը, բայց փոխարենը կարող է հնարավոր լինի այլ մակարդակներում գոնե ունենալ առաջընթացներ։ Հիմա ոնց որ ամբողջ սահմանազատման հարցում չկարողացար համաձայնության գալ, բայց 12.7 կիլոմետրի վրա եկան, վատ տարբերակ չի էլի։ Այսինքն դրա համար ես կրկնեմ նախորդ հանդիպման ժամանակ մեր խոսած թեզը, ես կարծում եմ, որ հիմա ավելի բարդ հարցերին անդրադառնալ այս պայմաններում, երբ որ մենք դեռևս գտնվում ենք ոչ պատերազմ, ոչ խաղաղության կարգավիճակում եւ հարաբերությունների մեջ, եւ փաթեթային լուծում մենք չենք կարողանում ստանալ, չենք չի հնարավոր չի համատեղել այդ բոլոր գործոնները այս պահին, նաեւ պայմանավորված աշխարհակահայական հանգամանքով, դրա համար գուցե մենք գնանք ավելի թեթև լուծման, հարաբերությունների կարգավորման արցանագրության, ստեղծենք այդ դիվանագիտական հարաբերությունները, ստեղծենք միջկառավարական հանձնաժողովներ, դեսպաններ, դեսպանատներ, կամաց-կամաց մտնես ինչ-որ հարաբերությունների փուլի մեջ, որից հետո արդեն կարողանաս ավելի բարդ հարցեր հասցեագրել։ Ես կարծում եմ մեթոդաբանության առումով սա ավելի աշխատող տարբերակ է, գոնե այս միջազգային ու տարածաշրջանային սեթի։ Ցանկալի է մեզ համար, իմ կարծիքով, ոչ հեշտ ռեալիզացվող, եւ հենց այդ պատճառով է, որ ես գտնում եմ, որ մենք այս ցանկալին իրականության տեղ դի չընդունենք։ Ցավոք եմ ասում ես սա։ Եվ ընդհանրապես բնականաբար հակված չեմ այն մարդկանց կարծիքը կիսել, որ հայերն ու ադրբեջանցիները գենետիկորեն անհամատեղել են եւ այդպես շարունակ, հա, այսինքն այդ աբսուրդից մի կողմ ֆաշիզմի կողմ գնանք, հա, բայց ցավոք եմ ասում, ես քանի որ չեմ տեսնում եւ չեմ տեսնում նաեւ այն մոտիվացիան եւ նաեւ ինստումա կոնսենսուս ունենք առայն, որ եթե անգամ չենք ասում, որ Ադրբեջանը տոտալ կախված է Ռուսաստանից, այնուամենայնիվ Ադրբեջանն իր գործողությունները առավելապես հաշվում է Ռուսաստանի հետ պայմանավորված հարցերով, եւ այդ տեսանկյունից էլ խոսեցինք այն մասին, որ ռուսները այնպես չի, որ թույլ են տալու։ Սա ուստի այստեղ հայկական դիվանագիտությունը իրապես խորը անելիք կարող է ունենալ, հնարավոր խողովակները ձեր ասած հարթակները երկկողմի էֆեկտիվ ավելացման, իսկ գործող քաղաքական մեծամասնությունն էլ չգիտեմ այդքան կապիտալ ունի դիմանալու այսպիսի process-ների, թե ոչ, որովհետև ամեն հաջորդ փուլը ավելի ցավոտ կարող է լինել։ Եվ իրանք էլ ամեն հաջորդ փուլը ավելի թույլ են։ Այո, որովհետև բնականաբար նեգատիվ բանը աճում է։ Այս տեսանկյունից շատ բարդ վիճակում ենք մենք, եւ կրկնեմ, այդ հայտնի all politics is local, հա, միշտ քաղաքականությունը տեղային է, local է, այսինքն դու պիտի կարողանաս ներքին լսարանում քո այս կամ այն որոշումն ու քայլը արածը դիմանը նախ անելուց հետո դիմանաս դրան, եւ երկրորդը դա որոշակի կայունություն մտցնի, որպիսի հերահար իմաստ, հերա երկարաժամկետ իմաստով իրական լուծումներ լինեն։ Մի բան եք ասեմ ու կավարտեմ, որտեղ ժամանակ չունեցանք Թուրքիային անդրադառնալ, բնականաբար։ Հիմա գնանք Թուրքիա։ Գուցե սա էլ մի առանձին հաղորդման թեմա է, բայց Թուրքիայի մասով ուղղակի տեսեք ինչ է ստացվել, հա, անկախ ամեն ինչից գիտենք, որ
թուրքական ազդեցությունը, եթե Ռուսաստանը համարում է, որ Հայաստան պետությունն ինքն է կառուցել, ապա գուցե Թուրքիան համարում է, որ Ադրբեջան պետության մեջ ինքը իր ամակն ունի, առնվազն սա այդպես է, եւ եթե խոսենք Ռուսական դրամատիզմ կան համարին առաջին հանրապետության Հայաստանի, որտեղ հիշենք, որտեղ վերջնագիր կար հանրապետություն հրճակելու։ Անխոս ավելին առաջինն էլ ճանաչողը Թուրքիան էր, եթե այդպես գնալու լինի։ Երկարաժամկետ առումով գուցե մենք մեր կյանքի օրոք չտեսնենք սա, բայց ես վստահ եմ, որ լուրջ արճակատում է լինելու Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ։ Սա քիչ է խոսվում հիմա, մենք շարունակում ենք կարծրացած դրամաբանությամբ շարժվել, որ երկու ազգ մի պետություն կամ երկու պետություն մի ազգ թուրքական, թուրք-ադրբեջանական դրամաբանությունը գնում է, բայց Ադրբեջանը որպես երկիր պետություն սկսում է իրեն ավելի ու ավելի ուժեղ զգալ, եւ այդ իմաստով ավելի պակաս է համդուրժելու նույնիսկ խոշոր խաղացողների ազդեցությունները։ Եվ ուրիշ կերպ ասում խոսալ Թուրքիայի հետ, իհարկե։ Եվ երկարաժամկետ իմաստով այստեղ կարա շատ ավելի լուրջ խնդիրներ։ Միջազգային դրացուցիչները արդեն կան, եթե հիշում եք Արցախում, եթե սկզբանը խոսում են նրա մասին, որ թուրքական կազմակերպությունները պետք է ներգրաված լինեն, այդ տենդերները, բաները պետք է թուրքական կազմակերպությունները շեն, հիմա այդտեղ միանում են Պարսի Սոցի երկրները եւ այլն, այսքան թուրքական գումարները այդտեղ նվազում է թուրքական ներկայությունը, Ալիևը կանչել է Եվրամիության դեսպաններին խնդրել, առաջարկել, հորդորել է, որ իրենք նույնպես ներգրավվեն այսպես կոչված վերակառուցման գործընթացին, որովհետև թուրքական ներկայությունը չափից դուրս շատ է։ Սա ինքն ուղիղ է ասել եվրոպացի դեսպաններին, իտալական ընկերությունները։ Ուզում ասեմ, այդ դրասած որ ապագայում լինելու է, դա արդեն դրա բաներ, էլեմենտներ արդեն կան։ Գործընկերներ, խոսենք ինչ է ուզում Թուրքիան հայ-ադրբեջանական հակամարտությունից եւ բանակցային գործընթացից։ Պարոն Հովսեփյան, սկսենք ձեզանից։ Եթե այսպես թրուցիկ եմ ակերեսային ու արագ անցնենք այս հարցի վրայով, կարելի ասել, որ իմ կարծիքով թուրքերին հետաքրքիր է ունենալ խաղաղության փաստաթուղթ։ Պարտադիր չի, որ այդ փաստաթուղթը ունենա էական արձանագրումներ եւ լուծումներ տա բարդ հարցերին, բայց ինքը ինչ որ կոնստատացիան, ինչ որ փաստի, որ տեղի ա ունեցել, որ նաեւ Թուրքիան կօգտագործի ու կֆիքսի որպես իր հաղթաթուղթ, լավորից չի, որ ամեն օր անգամ Էրդողանը ֆիքսում է, բարձրաձայնում է եւ արցան հատուկ ընդգծում է, որ Ղարաբաղյան պատերազմը մեծ հաշվով իր աջակցությամբ էր Ալիևի նկատմամբ եւ դրա համար այդ հաղթանակը կրվեց, անգամ մեր հաղթանակը աջախանվանում դա։ Հետեւաբար այս առումով Թուրքիային հետաքրքիր կլինի, կարծում եմ, ինչ որ ստատուս ոչ ասենք, բայց ինչ-որ կայունություն, որը կանխատեսելիություն է ենթադրում, բայց ես միևնույն ժամանակ կարծում եմ, որ եթե վերադառնում եմ բարդ հարցերին, էլի Թուրքիան բարդ հարցերի նկատմամբ զգայուն է լինելու, եւ եթե այդ բարդ հարցերը ներառում են եւ վերաբերում են Ռուսաստանին, կրկին Թուրքիան մի քանի անգամ պիտի մտածի, թե ինչ գործողություններ ձեռնարկի կամ ինչքան կարող է գնալ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը կամ սահմանների բացմանը, չվնասելու համար իր եւ Ռուսաստանի հարաբերություններին ու շահերին ընդհանուր։ Այստեղ շատ կարևոր նշություն կա, դրա փաստը մենք տեսնում ենք ֆուտբոլային դիվանագիտության շրջանում, երբ որ Թուրքիան մեծ հաշվով մտավ process-ի մեջ, բայց ինչ որ պատրվակներ որոնելով եւ գտնելով դուրս եկավ այդ process-ից կամ առնվազն սառեցրեց այդ process-ը եւ առնվազն այն ժամանակվա տրամաբանությունը հուշում է, ես կարծում եմ այդ տրամաբանությունը շարունակում է լինել, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը եւ սահմանների բացումը Ռուսաստանի համար այնքան էլ շահագրգիռ եւ հետաքրքիր թեմա չէ, եւ եթե Թուրքիան օրինակ պիտի այդ հարաբերությունների կարգավորման եւ սահմանների բացման վրա ավելի մեծ կապիտալ ծախսի ռազմական տնտեսական քաղաքական եւ այլ բնույթի, որը կարող է խաթարել Ռուսաստանի հետ իր հարաբերությունները կամ առնվազն վտանգի տակ դնել այն շահերը, որոնք ինքը ունի, թե Սևծովի շրջանակներում, թե Միջերկրածովի, թե Մերձավոր Արևելքի, Սիրիայի եւ այլ հարցերում, ինքը այդ քայլին չի գնալու, որովհետեւ ի դժբախտություն նաեւ մեզ համար Թուրքիայի համար մենք Հայաստանը այն կարևորություն ունեցող պետություն չէ, 30 տարուց ավել է ցամանը փակ է եղել, հարաբերություններ չեն եղել, Թուրքիան դրանից առանձնապես չի տուժել, եւ իր մերձավոր արևելյան տարածաշրջանում լիդերության հավակնություններն էլ այնպես չի, որ Հայաստանի հետ հարաբերությունները չկարգավորվում բեն պայմանավորված, որ չեն ստացվում այնպես ինչպես ինք ցանկան։ Բայց եկեք ոչ թերարժևորենք, ոչ գերարժևորենք Հայաստանի դերը։ Այնուամենայնիվ հայ-թուրքական հարաբերությունների ընթացքը եւ դրամաբանությունը մի կողմ դնելով աշխարհակահաղական հետաքրքրությունները ունի շատ կարեւոր էմոցիոնալ շերտ։ Սա առանցքային է, եթե մենք մի քիչ փորձում ենք թուրքական հասարակության հետ շփվել։ Իհարկե, դրանք տարբեր փուլերում տարբեր են եղել։ Իմ շատ սիրելի ավակ ընկերներից Վաղամերիկ Ռուբեն Շուգարյանը 2009-10 թվականի ֆուտբոլային դիվանագիտությունը երբ քննարկում էինք եւ քննարկում էինք փորձագիտական շրջանակներում, ասում էր, այս գործընթացում
բոլորը կողմ են կարծես թե բացի երկու խաղացողից, Ադրբեջանից եւ Դաշնակցությունից։ Հիմա այս սպոյլերներ էին, այսինքն փաստացի այդպես էր այդ շրջանում։ Մի կողմ դնենք այն փաստը, որ իսկապես 2008 թվականի հինգորյա հարավոսական պատերազմից հետո Ռուսաստանը նաեւ Վրաստանին թուլացնելու նպատակով իսկապես ուզում էր հայ-թուրքական կարգավորում, որտեղ այդ սահմանի բացումից չէր վախենում այդ փուլում առնվազն, չէր տեսնում վտանգ, որ իր ռազմական ներկայությունը դրա արդյունքում կամ հետևանքով վերանալու է, այն ժամանակ ուրիշ ժամանակներ էին, բայց շատ կարճ տևեց է։ 2008 թվականին նաև Վաշինգտոն, Մոսկվա աննախադեպ դրական միտումներով գործընթաց կար, Լավրովն ու Քլինթոնը ռեստարտ էին անում, հարաբերություններ էին վերսկսում եւ այլն, եւ կարծեք թե կոնսենսուս կար, որ կարող է հայ-թուրքական հարաբերություններում կարգավորում լինի, ավելին ասեմ, այդ շրջանի ամերիկյան դեմոկրատական ադմինիստրացիան իսկապես ընտրել էր տարանջատել արցախյան պրոցեսը հայ-թուրքականից, ընտրել էր այդտեղ քաղաքական եւ այլ ռեսուրս չներ դնի, բայց հայ-թուրքականի վրա կենտրոնանա։ Դա մի կողմից նաեւ, քանի որ ամերիկյան քաղաքականությունը մեր երկրի պարագայում նաեւ ներքին քաղաքականության մաս է, ուզենք թե չուզենք դա այդպես է, հայոց ցեղասպանության բառը չօգտագործելու հնարավորություն էր հայ-թուրքականում պրոգրես ունենալու առումով, բոլորին ձեռնտու էր նաեւ, որտեղ Սերժ Սարգսյանը լեգիտիմության խնդիր ուներ մարտի 1-ի սպանդից հետո էր եկել իշխանության եւ խնդիր ուներ Վաշինգտոն այցելելու եւ միջուկային գագաթաժողովին եկավ, ես այնտեղ էի, հիշում եմ այսօրվա պես, թե ինչ էր ընտեղի ունենում, բայց եկանք հասանք այն կետին, որտեղ հասանք, ես հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը այսօր օրինակ առաջարկեի փորձել կրկին, բացի այն, որ խոսակցություն կա սահման բացելու երրորդ երկրների քաղաքացիների վրա, հետ գնանք պրոտոկոլներին։ Հետ գնանք պրոտոկոլներին, այդ թղթերը ի վերջո կան Հայաստանի եւ Թուրքիայի միջև անկախությունից ի վեր, սա միակ փաստաթուղթն է, որը մինչ հիմա ստորագրել է եւ խոշոր սխալ է, դա չեղարկել։ Ինչ խոսք, այդ ուրիշ քաղաքական նպատակահարմարություններով էր պայմանավորված, բայց կարծում եմ, որ սա կարա արդյունավետ խոսակցություն լինել։ Ամփոփելով Թուրքիայի վերաբերյալ մեր մտքերը, ես ուզում եմ, որ մենք արձանագրենք առնվազն, որ ռուս-թուրքական շահերը հակոտնյա են, այլ բան թե ով մինչև ուր է պատրաստ քաղաքական էներգիա ծախսել, քաղաքական կապիտալներ դնել, բայց դրանք հակոտնյա են։ Եթե Թուրքիային օրինակի համար այսպես թե այնպես հետաքրքիր է հայ-թուրքական սահմանի բացումը, հիմա դա Ռուսաստանին հակառակ է։ Եթե Թուրքիային հետաքրքիր է կոնֆլիկտի հանգուցալուծումը եւ ադրբեջանական խաղաղությունը, հիմա Ռուսաստանին դրա հակառակ է։ Սա պետք է ֆիքսել, որ այս շահերը հակոտնյա են, նորից ընդունելով պարոն Սեփյան ձերն արգումենտը, որ այնտեղ կա քաղաքական էներգիա եւ քաղաքական կապիտալ ծախսելու բավականին տարբեր պատրաստակամություն եւ ներկապնակ, այսպես ասենք։ Պարոնակ, շնորհակալ եմ հրավերընդունելու համար։ Մենք այս անգամ էլ ցավոք չտիճացրեցինք ամեն ինչ ծածկել, որտեվ մնաց օրինակ համալ արևմտքի, արևմուտքի մասնակցության ներգրավացման հարցը, մնաց օրինակ հանրային դիվանագիտության հարցը, մնաց հասարակությունների պատրաստվածության մասը, մնաց այս ամեն ինչի ենթակառուցվածքային բաղադրիչը, տնտեսական բաղադրիչը։ Ցավոք, սա այս եթերաշրջանի մեր վերջին հաղորդումներ, մենք կունենանք նոր եթերաշրջան, ու նոր եթերաշրջանին մենք կվերադառնանք սեպտեմբերին, եւ հարգելի գործընկերներ, կարծում սեպտեմբերին դեռ առիթ կունենանք այս հարցերին անդրադառնալու։ Հարգելի հեռուստատողներ, այս երկու էպիզոդները, որ մենք նվիրեցինք հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացին, անգամ դրանց նկարահանման օրերին հարուստ էին որոշ փոփոխություններով, որոշ գիտեք ներֆերանգային տարբերություններով, եւ դա ցույց է տալիս, թե ինչքան ընթացիկ, ինչքան կարևոր եւ ինչքան բոլորիս կյանքի վրա ազդող է այս գործընթացը։ Ես հույս ունեմ, որ մեզ մոտ ստացվեց որոշակի առումով բովանդակության մեջ մտնել այս գործընթացի, թե դրա հենց ընթացքից, թե դրա աշխարհակական բաղադրիչներից, եւ մենք շարունակենք այս աշխատանքը։ Լավ եղեք, կհանդիպենք յուրաքանչյուր կիրակի 19:00-ին։